Ողջույն բոլորին, եթե սիրում եք դդմիկով կոտլետներ, սակայն չեք սիրում երկար ժամանակ կանգնել գազօջախի մոտ և տապակել կոտլետները, ապա դուք գտել եք ճիշտ բաղադրատոմսը։ Առաջարկում եմ միասին պատրաստենք դդմիկով շատ համեղ ջեռեփուկ, որը պատրաստվում է շատ արագ, բոլոր բաղադրիչների վիտամինները պահպանվում են և շնորհիվ այն բանի, որ օգտագործում են քիչ քանակությամբ ձեթ, այն համարվում է նաև դիետիկ։ Դդմիկով ջեռեփուկ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Քեյջի խոշոր անցքերով անց ենք կացնում 1 կարտոֆիլ, 2 դդմիկ և 1 գազար։ Բաղադրիչների ճշգրիտ չափաբաժինը կգտնեք նկարագրությունների բաժնում։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ Դդմիկի կեղևը ես չեմ հեռացնում, քանի որ այն բավականին նուրբ է։ Եթե գնել եք այնպիսի դդմիկներ, որոնց կեղևը հաստ է և որոնք ունեն խոշոր սերմեր, ապա հեռացրեք և կեղևը, և սերմերը։ Քերած կարտոֆիլը, գազարը և դդմիկները լցնում ենք միևնույն տարայի մեջ և համեմում ենք մի փոքր աղով։ Աղը կօգնի, որպեսզի բանջարեղենների ավելորդ հեղուկը դուրս գա, որը մեզ անհրաժեշտ չէ։ Գդալի օգնությամբ բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք։ Այս ամենը 2-3 րոպեով մի կողմ ենք դնում, այդ ընթացքում կմանրացնենք խառը կանաչին և կանաչ սոխը։ Ես վերցրել եմ 1 կապ խառը կանաչի, որի մեջ կա համեմ, սամիտ, ազատքեղ և ռեհան։ Որքան առատ կանաչիներ ենք ավելացնում, այնքան ջեռեփուկը ավելի համեղ է ստացվում։ Մանր կտրատում ենք նաև կես կապ կանաչ սոխ։ Եթե ձեռքի տակ կանաչ սոխ չկա, կարող եք օգտագործել նաև 1 գլուխ սոխ, սակայն կանաչ սոխով ավելի նուրբ համ է ստացվում։ 3 րոպե անց տեսեք, թե որքան հյութ են արձակել դդմիկը, կարտոֆիլը և գազարը։ Առանձնացնում ենք միայն բանջարեղենային զանգվածը, որով և պետք է պատրաստենք մեր ջեռեփուկը։ Եթե բանջարեղենի հյութը չհեռացնենք, ստիպված կլինենք բավականին այլուր ավելացնել, ինչը կփչացնի մեր ջեռեփուկի համը։ Ավելացնում ենք մանրացրած կանաչին և 2 հավկիթ։ Կան բաղադրիչներ, որոնք առանց իրար պատկերացնել շատ դժվար է, դրանցից են դդմիկը և սխտորը։ Ավելացնում ենք 2 ատամիկ սխտոր։ Ավելացնում ենք մի փոքր աղ, չենք մոռանում, որ նախապես մի փոքր աղ էինք ավելացրել։ Ավելացնում ենք կարմիր պղպեղ, 2 ճաշի գդալ ալյուր, սև պղպեղ և 2-ից 3 ճաշի գդալ ձիթապտղի ձեթ։ Ջեռեփուկը ձիթապտղի ձեթով շատ ավելի համեղ է ստացվում, քան երբ օգտագործում ենք արևածաղկի կամ եգիպտացորենի ձեթ։ Բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք։ Պետք է ստանանք ահա նման զանգված, առանց ավելորդ հեղուկի։ Ջեռոցի համար նախատեսված տապակի մեջ լցնում ենք մի փոքր ձիթապտղի ձեթ, տարածում ենք, այնուհետև ավելացնում ենք բանջարեղենային զանգվածը։ Այս զանգվածից կարող եք ձևավորել գեղեցիկ կոտլետներ և պատրաստել ջեռոցում, այդպես էլ շատ համեղ է ստացվում։ Կարող եք նույնիսկ պատրաստել կոտլետներ և տապակել թավայի մեջ։ Դդմիկով ջեռեփուկ ուղարկում ենք ջեռոց և թխում ենք նախապես տաքացված ջեռոցում 180 աստիճան Ցելսիուս ջերմաստիճանում 35-ից 40 րոպե, մինչև գեղեցիկ կարմրի։ Այս ջեռեփուկը կարելի է վայելել և տաք, և սառը վիճակում, երկու դեպքում էլ շատ համեղ է ստացվում։ Եթե թողնեք հովանա, այն պահպանում է իր կտրված ձևը։ Դդմիկով շատ համեղ, առողջարար, սննդարար, արագ պատրաստվող և դիետիկ ջեռեփուկը արդեն պատրաստ է, մնում է միայն ճաշակենք։ Դե ինչ հարգելիներս, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։